Ողջույն, առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, տաղավարում այսօր հյուրընկալել եմ վրացագետ Ջոնի Մելիքյանին, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար. Պարոն Մելիքյան, Հայաստանը եւ Արցախը շարունակում են կենաց մահու պայքար մղել սեփական ինքնիշխանության, պետական անվտանգության եւ ինչու ոչ նաեւ տարածաշրջանային գլոբալ խաղաղության համար, ընդդեմ թուրք-ադրբեջանական տանդեմի, ընդդեմ վարձկանների եւ ահաբեկչության։ Բնական է, որ այս օրերին մեկ ակնդենտ հետեւում ենք նաեւ միջազգային հանրության, ինչպես նաեւ տարածաշրջանի մեր բարեկամ երկրների արձագանքին եւ դիրքորոշմանը։ Խոսենք հա Վրաստանի դիրքորոշումից, ամենասկզբում ռազմական գործողությունների մեկնարկի հայտարարությունով հանդես եկավ Վրաստանի նախագահ, կոչանելով հակամարտությունը լուծել բացառապես խաղաղ ճանապարհով, այնուհետև հետևեց Վրաստանի վարչապետի հայտարարությունը, որ Թբիլիսին պատրաստակամ է ընդունել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին բանակցությունների համար։ Վրաստանը ստեղծված իրավիճակում փորձում է պահպանել չեզոքություն, որքանով է տեղին հա այդ չեզոքությունը այս փուլում, որովհետև արդեն կան անհերքելի ապացույցներ առ այն, որ Թուրքիան տարածաշրջան է բերել իսլամիստ ահաբեկիչների, որոնք արդեն սպառնալիք են ոչ միայն Հայաստանի եւ Արցախի, այլ գլոբալ առումով հենց տարածաշրջանի մյուս երկրների եւ առաջին հերթին Վրաստանի համար։ Վրաստանը, հա, ես արդեն Վրաստանի համար, եթե 90-ականները չենք համահաշվում, հա, երրորդ ստրես տեստն է, հա, մեր հետ կապված, տարածաշրջանային անվտանգության հետ կապված, ապրիլյանի ժամանակ, հա, իրենք շատ լուրջ գիտակցեցին, ինչ պոտենցիալ կոնֆլիկտ եւ ինչ պոտենցիալ խնդիրների առջեւ կարող են իրենք կանգնեն, թե տնտեսությունը, թե Վրաստանի ներքին անվտանգությունը։ Տաուսյան դեպքերի ժամանակ եւս այդ ամենը, հա, վերհիշեցին եւ ոչ այդքան ուշ, արդեն այսօր, հա, շատ կարճ ժամանակ տևեց, իրենք գտնվում են բավականին, հա, բարդ իրավիճակում, մի կողմից կորոնավիրուսի երկրորդ տալիքը եւ կորոնայի տնտեսական ազդեցությունը, այդ հարվածը, որը գրեթե, հա, դժվարացրել է տնտեսական ակտիվությունը Վրաստանում, տեմպերը ընկել են եւ մինուս միջով 15% էր հասնում։ Բացի դրանից ներքաղաքական բարդ իրավիճակը վերջի, հա, շաբաթներն են մնացել ընտրություններից առաջ եւ այդտեղ բավականին լուրջ պայքար կա եւ նույնիսկ այդ քաղաքական ներքաղաքական պայքարը տեղափոխվում է միջադեպերի եւ ծեծ կրտուկի ընդդիմության եւ իշխանությունների ներկայացիչների միջեւ եւ այս ֆոնին, հա, որ արդեն իրոք լուրջ խնդիրներ ունեն իրենք, իրենք ստանում են երրորդը, որը կապված է անվտանգության հետ, տարածաշրջանային իրենց անվտանգության, եւ եթե նույնիսկ իրենք, հա, պատկերացրեք, հույսեր ունեին, որ կորոնավիրուսի այս ալիքից հետո տնտեսությունը մի քիչ կակտիվանա, այսօր իրենք տեսնում են, որ հարևան, հա, բարեկամ պետությունները միմյանց հետ պատերազմում են եւ այդ պատերազմի արդյունքը եւս հա տնտեսական ազդեցությունը իր կունենա ապագայում, ինչը անուղակի նաեւ խփելու է իրենց նույն ቱրիզմի ոլորտում, թե առևտրի մասով իրենք կապված են, հա, Հայաստանի հետ, Ադրբեջանի հետ, ուստի այս ամենը իրենք հասկանում են, որ բավականին լուրջ խնդիր է, լուրջ մարտահրավեր է իրենց համար եւ իրենց ազգային շահերից է, հա, բխում, որ տարածաշրջանում լինի կայունություն, որը նաեւ կապահովի կայունությունը Վրաստանի ներսում, ունենալով, հա, երկու խոշոր համայնք, պոտենցիալ խնդիր ստեղծող համայնքներ, հա, ասենց ասեմ, քանի որ մի կողմից, հա, բավականին խոշոր համայնքն է ադրբեջանական քանակությամբ, իսկ որակապես ակտիվությամբ մեր համայնքը ավելի, հա, միգուցե բալանսավորում են իրար, եւ այս ամենը պոտենցիալ կարող է նաեւ ստեղծել խնդիր Վրաստանի ներսում, ուստի դրանով է, հա, դրանից ելնելով իրենք հայտարարեցին արդեն ոչ այդքան կաշկանդվելով, ինչը նախկինում էր, հա, երևում նեյտրալիտետը, հայտարարություն արվեց, հա, այդ հարթակ տրամադրելուն 16-ին, հա, որոշ փորձագիտական, հա, հանրության կողմից էր այս ամենը բարձրաձայնվում, եւ արդեն այսօր վարչապետի երկրի ղեկավարի մակարդակով է այս ամենը խոսվում, ինչը շատ կարևոր է եւ շատ հետաքրքիր էր, որ Բրյուսելից արվեց, հա, այդ հայտարարությունը, եւ նույնիսկ շեշտվում էր, որ նաեւ այս հարցը քննարկվել է այնտեղ, պարզ է, որ ՆԱՏՕ-ի ղեկավարի հետ, հա, ընդհանուր բրիֆինգի ժամանակ Սևծովյան անվտանգության մասին խոսեցին, չանդրադարձան մեր իրավիճակին, բայց
փակ հանդիպումներին ոչ մեկ չի կասկածում, որ այս հարցը քննարկվել է եւ միգուցե նաեւ այնտեղից հորդոր են, հա, ստացել Թբիլիսիում, որ կարող եք դուք ձեր հերթին փորձեք ակտիվանալ, հա, ձեր դիվանագիտության շնորհիվ փորձեք նաեւ, հա, ձեր լուման ունենաք։ Եվ իմ կարծիքով շատ դրական է, գնահատելի է եւ շատ կարեւոր է, որ թե իրենց այդ նեյտրալիտետի չեզոք լինելու, հա, չեզոքության քաղաքականությունը իրականություն լինի, հա, բոլոր քայլերով իրենք խոսքը գործ անեն, հա, թե շատ կարևոր է, որ նաև իրենց դիվանագիտությունը փորձի իր դրտապաճառներով աշխատի, թե մեր հետ, թե ադրբեջանական կողմի հետ, թե թուրքական կողմի հետ, ի վերջո իրենք հասկանում են, հա, ինչ ուժեր են, ոնց է այդ ամենը տեղի ունենում, և թե ենթակառուցվածքները, թե տարբեր պրոյեկտներ թուրք-ադրբեջանական Վրաստանի տարածքում են, հա, գտնվում, Վրաստանի տարածքով են անցնում, և այս ամենը հարցի տակ չդնելու համար Վրաստանը պետք է նաև իր լծակները, հա, ունեցած փորձի, հա, շատ մեծ չեն, բայց փորձի օգտագործի հարևանների նկատմամբ, որ հանդարտվի իրավիճակը։ Պարոն Մելիքյան, այս օրերին ականատեսի եղանք, որ սոցիալական ցանցերում փորձ արվեց, հա, այսպես ասած, սկսել արշավն դեմ Վրաստանի, ինչը կարծում եմ կհամաձայնեք, որ չափազանց վտանգավոր միտում է այն էլ ստեղծված փուլում, բնական է մի կողմից, որ մենք ակնկալում ենք աջակցություն հարևան բարեկամ երկրից, բայց մյուս կողմից էլ պետք է գիտակցեք, որ ցանկացած պետություն նախ եւ առաջ ուղղորդվում է իր շահերով։ Ձեր կարծիքով ո՞ւմ էր ձեռնտու հայ-վրացական հարաբերությունների լարում այս փուլում եւ Թբիլիսի շահը, այսպես ասած, ստեղծված իրավիճակում, և ինչպես դուք նշեցիք, չափազանց կարևոր է, որ Վրաստանի իր չեզոք քաղաքականությունը գործնականում էլ կիրառի, այս ուղղությամբ հայկական դիվանագիտությունը ինչ անելիքներ ունի։ Իմ կարծիքով դիվանագիտությունը աշխատում է, հա, և շատ կարևոր է, որ մեր հանրությունը ևս զգոն լինի։ Այս օրերի ընթացքում ես, իմ գործընկերները, մեր հանրության կողմից, հա, փորձագիտական փորձում ենք մեր մեսիջները ուղենք դեպի, հա, մեր համայնք, ավելի կոնկրետ, հա, Ջավախ, որ այնտեղ շատ զգոն լինեն, քանի որ իրեն գտնվում են մեր հակառակորդի, թշնամու թիրախի տակ, հա, իրենց պետական քարոշչության, գիտենք, որ շատ ակտիվ, հա, իրենք աշխատում են վրացական ինֆորմացիոն դաշտում, ինչ գիտեք, ինչ հետաքրքիր եզրակացության եկա այս օրերի ընթացքում, եթե Տավուշյան դեպքերի ժամանակ իրենց մամուլը քիչ թե շատ, հա, ես նկատի ունեմ ոչ պետական, հա, կա հանրային հեռուստաընկերությունը, որը թե այն ժամանակ, թե այսօր աշխատում էր տրամադրել նեյտրալ, հա, տեղեկատվություն, թե մեր կողմից պաշտոնական, թե ադրբեջանական, մնացածը ևս, հա, փորձում են հասկանալ, ինչ տեղի ունեցավ նամանավանդ, հա, քանի որ իրենց սահմանից հեռու չէր, միջպետական սահման էր հայ-ադրբեջանական, բալանսավորում է, փորձում են, հա, միգուցե մենք տեսնում ենք, որ փորձ կա, հա, այսօր Ադրբեջանը մաքսիմալն է օգտագործում, մաքսիմալ ճնշում է, հա, սոկարի միջոցով, գիտեք, որ գովազդային շուկայում Վրաստանի սոկարը ունի իր լուրջ դիրքը, և դրա հաշվին իրենք փորձում են նաև ճնշեն մամուլը, որ հայկական դիրքորոշումը նվազեցնեն և մինիմալ լինի, և տեսեք, շատ կարևոր էր, որ երեք տեղ ունեցավ բողոքի ցույց Թավարի հեռուստաընկերության դիմաց, մեր համայնքը կոնկրետ կարույց չէր, հա, բոլորը որոշեցին, քննարկեցին, միասնական ժամկերով կազմակերպեցին, հարյուրավոր մեր Թբիլիսի հայեր, հա, հավաքվեցին և իրենց բողոքի ցույցը կազմակերպեցին, բողոքարկելով թե Սակաշվիլուի հայտարարությունը, թե այդ հեռուստաընկերության ինֆորմացիոն քաղաքականությունը, որը ըստ իրենց պրոադրբեջանական է, և ասեմ, որ նույն այդ ալիքի, այդ նախկին Ռուստավի 2-ի, հա, թիմն է, Նիկա Գվարամյան Սակաշվիլու հայտարարությունից հետո, երբ որ սկսեցին իրեն քննադատել, նույն գրառումը տարածեց և իր մոտ ավելի, հա, պրոադրբեջանական տեքստ հրապարակեց, ինչով իրենք ցույց տվեցին, թե այս պատերազմում ինֆորմացիոն ում կողմն են և ում են աջակցելու։ Ուստի շատ կարևոր էր, հա, որ այդ բողոքի ալիքը եղավ, մեսիջները գնացին և որևէ սադրանք տեղի չունեցավ, և մեր համայնքը շատ կարևոր է, հա, թե Թբիլիսիում, թե Ջավախքում, թե այդ շրջաներում հասկանում են, զգոն են, և իմ կարծիքով
miev nu e hap, ti zguș linen, apagaiumen, vorci bartațne te, irenț, dichirea inteh, irenț, necat m-am tramadruțiunere, vrea asta nica ca țineri, vrea țineri. Te hai vrea să can haraberițiunere ce bartațne, inci ca față merha, informațion daștin, aisteh e vesa, miguțe voroșneri mod, car spaselic, vor ireng mesca jacțen, cristoniacan, hai încioși, harjecneriți ielnelof, ha. Voroșnere, în cartică, dășgoen sa ca și filiu ai tarăruțiuniți. Real, ha, of care has ca nume în vrea asta ni irea vicea că ca hvațuțiună are vaneriți, miguțe meți paselic neșciunein. Băieți ai sor, mei care o încasenc vor, nu-i nici ca ai sceptic nere, tăi numen vor ai ca canuțiune vor, vor te gârvele, nici vor cea pofa, tarber vume, nahki nici hanuțiuneriți, cam nu-i nici hanuțiuneri, nahki nu marvați, ai tu varvați ca canuțiuniți. Dramar, miguțe ai voroșneri mod, ai asta pe țiună, azdeț, ai în pes, vor anchech, tiren, chinez, dăși găuțiună, soț, țanțeriu, marta, ai te țin, băți ai steh care vor, vor merg pa tășnama ca în ap, tășnamu care își țiune, ai să amene șat, hești, octagor, țume, Եվ այդ բոլոր հա մեսիջները տեղափոխվեցին վրացական դաշտ եւ արդեն վրացական դաշտում քննարկում էին ոնց են հայերը իրենց նկատմամբ ինչեր են արտահայտվել որ հակավրացական ալիք է բարձրացրել Հայաստանում բայց որևէ հա հակավրացական ալիք ես այստեղ չեմ տեսնում եւ շատ կարեւոր է որ մենք այդ սադրանքները հա ի սկզբանե հենց առաջին փուլում կարողանանք դրա դեմ առնենք Կարող ենք ասել, որ Վրաստանում մեր դեսպանատունը, հայ համայնքը, հայազգի պատգամավորները բոլորն իրենց տեղում են և անում են հնարավոր ամեն բան հակազդելու թուրք ադրբեջանական այդ հզոր քարոշչա մեքենային։ Այո, քանի որ հա տեսեք, այսօր մենք պաշտպան թե մարտերի, հա, թե Արցախում, հա, պաշտպանվում ենք նույնը հա տարբեր տեղերում միգուցե որոշ տեղերում նախ արձակ ենք լինում ինֆորմացիոն դաշտում բայց Վրաստանում եւս հա կարելի ասել մենք պաշտպանողների դերում ենք հա գտնվում եւ շատ կարեւոր է որ քանի որ Վրաստանը Վրաստան եւ Իրանն են հա կարելի է մենք առանձնացնենք այս երկու երկրները որտեղ կան համայնքները եւ որոնք ունեն սահման հա իրենց սահմանից այս կողմ է պատերազմը տեղ ունենում եւ շատ Real է, այն վտանգը, որ այդ պատերազմը եւ բախումները հայ-ադրբեջանական կարող են անցնել ներթափանցեն իրենց տարածք։ Ուստի շատ կարեւոր էր, որ այս պարագայում մեր համայնքը խնդիրներ չբարձրացնի, հա, չբարձրացնի իրավիճակը եւ եթե կա այդ չեզոքությունը, մենք միգուցե հա շատ կարեւոր է, որ իմանանք, որ մենք հարված չենք ստանում, թե հյուսիսից, թե հարավից։ Դրա համար այս քաղաքականությունը, այդ մոտեցումները մենք հասկանում ենք եւ ընկալում ենք եւ նույնիսկ հասկանում ենք որ միգուցե Թբիլիսին ցանկություն չունի որ իր քաղաքացիները կապ չունի ազգությամբ հայեր, ադրբեջանցիներ կամ այլ ազգությամբ քաղաքացիներ մասնակցեն որևէ կողմից այս կոնֆլիկտին, քանի որ այդտեղ եւս հա ռիսկեր կա որ հետո վերադառնալուց հետո որոշակի հա խնդիրներ կարող են հենց Վրաստանի ներսում ստեղծվեն։ Դրա համար պետք է հա իրականությունը հասկանալով, հա, իրենց բարդ իրավիճակը հասկանալով, մենք փորձենք, հա, վերլուծենք այս ամենը եւ չտրվենք զգացմունքային որոշ, հա, այդ տրամադրություններին եւ նույնիսկ այդ սոցցանցերը դարձել են ոչ արդեն ոչ թե անձնական ինչ-որ տիրույթ, այլ ինքը ընդհանուր, հա, որ ինչ-որ մեկի շատ ոչ կորեկտ գրված, հա, նույն ջավախքի հետ կապված եղել է մեկ անձ, որը Հայաստանից դուրս է գտնվում, իր գրառումը շատ լայն տարածում ունեցավ Վրաստանում ջավախքին վերաբերվող եւ նույնիսկ տվեց հնարավորություն որոշներին սեպարատիզմի մասին եւս մեկ անգամ խոսելու ինչը շատ վտանգավոր է եւ շատ ճիշտ չէ այդպիսի բաներ անելը Դուք եւս հա ձեր խոսքում անդրադարձաք որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հանդիպել է Վրաստանի վարչապետի հետ Բրյուսելում եւ հորդորել արագացնել ՆԱՏՕ անդամակցության պարտավորությունների կատարումը նա հայտարարել է որ Վրաստանը ՆԱՏՕ-ի համար կարեւոր է Սերծովյան ռեգիոնում ներկայությունն ուժեղացնելու համար այս հայտարարությունը պետք է դիտարկենք միայն այսպես ասած Վրաստանում հա ընտրություններից առաջ իշխող կուսակցության ռեյտինգը բարձրացնելու համատեքստում թե այն արվել է նաև հաշվի առնելով տարածաշրջանային զարգացումները որոնք ասոցացվում են սանձազերծված թուրք-ադրբեջանական պատերազմի հետ
Ce, ies caranznați nei, tesec, aisor, întrețiunerița aracea, bartirea viceachei, în dimuțiunea anântat, megadrumei și hanuțiunerii în Vreastani, vor ireng ait canel, euroatlantian, ca canuțian, hetevort cen, ha, ef, miguțe, ha, mic tesang, ais și hanuțiunerii Europa, bavaganin luș progres, ef, te natoi, tarabereciunerii, tasne ciorstăvin, te, tasne ierechiz euro miuțiane, to aranz viza în regim, evalin, ha, baiți, ai să amenă. Așchatați nume, ha, care o știți în dimadici cu sancțiunerii. E șat care vor el, vor are mâțean gorți în chenere, vrea stani, ai sor harță barțați nume, te vei alcher. Care meng ce încă geacțiun vor eve mechin, meng sancțiun ci unenchi și vor mechin testne lui Șhanuțean, ha? Baiți meng sancțiun unenc, vor intra ca în procesnele, linen jor tavareacan, e Polor ait normele ortacan, anscați fen. Uste, im carticova este message meci, ait ait arăuțean meci, naef întrețiuneri masove asfum, vor line în jortavarea ca întrețiune, legitimuțean harțne, ha, im carticov arăci ca șfum, ef, ajacțuțean vorpes, vorpes ajacțuțiun, ienc, ortacan în camp, va hosmenera masim, vor ait reformere vor duca anume ex seleg ef sha un acum ec drean cavartec duc artem patraste ca antamacțiană retoracanuțiune ha ies chem real ha veluțelov chem patkereatsnum vonts qaroga aisorva ais michazgain ha fonin ais vahman fonin ha arevmut Rusastan ef ail khntirneri fonin vor Vreastanin voroshen ha khakakan voroshum kayatsvi vor Vreastana antamaksin hatoin. Baiți, ait message, ait ajacțiun, message, șat care vor era, și hanuțuneri hamar. Mi comiți ireng dreamasine în hosum, mius comiți, naif arsne barsasne, vor duc parta vorec, jor tavareacan într-o tunere anscațnelun. E viete, ait amene normal ansaf, e fait bolor, ditortnere, mici azgain, vor în ca în tehline, legitimuțian harsce barsasne, nor arten dreamiceto, octombrie verci, ha, noiembrie, miguțe nor pulk scsvi, baiți ai steh ievasa, ier carhatef, proiect, procese, vrea asta ne ies micanian ca maselem, ha, dreamasin, Montenegro, ți-a veli patrastvațe, antamacțiane, baiți, canigur Montenegro, paragai în voreve, ha, arăți ca inhantir, ca mașcare ca acacan, lurș, hantir, ci e el. Ait petuțiună am acces NATO. În scurea stană spasume leav jamana cnerii n-ai spes cociuvața. Isc n-ară vore vor henți vrea asta ni nersum și harche în arța hader pe geana ca nirea vicea că întruțiunerii ne hașemin. E rele, te sec, sa ca și lui Haita Rucean Masin e scoseții, e soaistec și care vor emeng fixeng vor linelov porțarul ca ca în gorticea, vor șaterii comis, nu-i nici ca aia stanum șatere. Ժամանակին ասում են բերեք Սաակաշվիլին Հայաստան, Հայաստանը բարեփոխուներ եւ այլն, ինքը լինելով փորձառու քաղաքական գործիչ իր ընտրությունը կատարեց, հա, մեկ ամիս առաջ ընտրություններից, նախընտրելով ադրբեջանցիների, հա, ինքը որպես, հա, հիմնական ընդդիմադիր ուժի վարչապետության ապագա տեխնացուն, նախընտրեց ադրբեջանցիներին հայերի ձայնը մի կողմ, հա, դրված թողեց, քանի որ, հա, աջակցելով Բաքվին, պարզ է, որ քվեմոքարտլի ադրբեջանցիները պարզ է, որ այս կուսակցությունը ավելի շատ, հա, դեպի կմոբիլիզացնեն ձայները դեպի այս կուսակցություն, իսկ Ջավախքի, Թբիլիսիի կամ Աջարիայի հայությունը, որը միգուցե ցանկություն ուներ, հա, այս կուսակցությանը անդիմադիր ձայն տալու, այսօր արդեն պիտի մտածեն, իմ կարծիքով կմտածեն, իրոք արժե տալ ձայն, թե ոչ, քանի որ եթե այսպիսի տրամադրվածությամբ, այսպիսի քաղաքականությունը, հա, արդեն ցույց տվող, հա, միտումներ ցույց տվող քաղաքական գործիչ, միգուցե, հա, ընտրվելուց հետո այլ ձև խոսի, բայց մենք դեֆակտո, հա, թե անցյալում տեսնում ենք իր մոտեցումը հարևան Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ եւ բավականին կբարձացնի, հա, իրավիճակը։ Տարածությունը հենց պատահական չէ, որ պետք չէ մոռանալ, որ Սաակաշվիլի օրոք Թուրքիան եւ Ադրբեջանը տնտեսական ամուր հիմքեր գցեցին Վրաստանում եւ զարգացվեց այդ երրակողմանի ֆորմատը, սկսվեցին ռազմական համատեղ զորավարժությունները, ենթակառուցվածքների մասով եւ այլն, հա, բավականին լուրջ process-ներ հենց Սաակաշվիլու
ժամանակ վերամշակված եւ դրանց հիմքը այն ժամանակ էր դրված, ուստի այս պարագայում եթե շատերը կասկածում էին կարելի է, չի կարելի, բայց եւ նույնիսկ հա Սակաշվիլի հայտնի տեսահոլովակից հետո, երբ որ ինքը ընդունեց իր սխալները անցյալում եւ ներեգություններ խնդրում, ասում էր, որ ինքը գիտի ոնց Վրաստանը ապագայում, հա, զարգացնի եւ բոլոր Վրաստանի քաղաքացիներին բարեկեցիկ դարձնի, այսօր արդեն ինքը այս ներքաղաքական պրոցեսներին միջամտելով, թե մեր հետ կապված չէ, թե համայնքի հետ կապված այս խնդրիում կոնկրետ, հա, աջակցելով Ադրբեջանի, թե այլ հարցերում, հա, արդեն ներքաղաքական, ինքը բարդացրեց առաջին հերթին հենց իր թիմակիցների հնարավորությունները եւ միգուցե եթե Սակաշվիլին չլիներ, հա, եւ չմիջամտեր անընդհատ, այդ քաղաքական ուժը, Միացյալ ազգային շարժումը միգուցե ավելի շատ ձայն ստանար այս ընտրությունների արդյունքում, բայց այսօր այդ ձայները երևի կվերաբաշխվեն իր կուսակցությունը լքած այլ քաղաքական գործիչների միջև կամ այլ նոր ստեղծված կուսակցությունների միջև, ինչը արդեն նվազեցնում է իրենց հնարավորությունը, հա, ապագայում որևէ լուրջ կոալիցիա ստեղծելու եւ իշխանության գալու։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում, իսկ տաղավարում զրուցեցի վրացագետ Ջոնի Մելիքյանի հետ առայժմ։